Երևանից եք ուզում ինձ մենակ հաչես, լիբո ուզում ենք կապի, հետենք չենք կարող, հետենք, դա համար որոշեցինք սենց, արդեն էլ լիբոյին էլ չխանգարենք, իրա գործից չկդրենք, անձամ գանք ու երկրի նախագահի հետ հանդիպենք, իրան հարցեր ունենք տալու, առավել ևս այսօրվա օրով շատ կարևոր օր է եւ մեր համար եւ բոլորի համար, ուստի խնդրում եմ իրան փոխանցեք, ասեք անհայտ կորածների ծնողները, շուրջ մի 30 հոգի, պարոն նախագահ, ձեր հետ հարց ու պատասխան ունեն, ցանկալի է, որ չմերժեք, քանի որ ձեր մերժումից կախված է այսօր քաղաքի լիքը հարցեր եւ այլն։ Ես էլ դրա ձևը չգիտեմ։ Որը մենք այս 100-ը Չէ, 100 դա Բուզանգի, ես չեմ։ Դիմում բողոքների բաժին, հա։ Այդ համարով զանգ արեք։ Հիմա այդ համարով զանգ է։ Հա, այդ համարով զանգ արեք։ Դուք զանգ 11 0 10 զանգ է։ 11 0 8 էս։ Նախագահական այդ NMS սաղ փոխված է, սաղ։ Ալո, բարև ձեզ։ Ես Լույսի ճրագ հասարակական կազմակերպության նախագահ Արսեն Ղուկասյանն եմ, նաև հանդիսանում եմ անհետ կորածների ծնողների կազմից եմ։ Հիմա անհետ կորածների ծնողները նախագահականի այս ԿՊՊ-ում են ընդուն, այսպես ասած, եւ ցանկություն ունենք պարոն նախագահի հետ հանդիպելու։ Խնդրում եմ իրան փոխանցեք, թող մեր խնդրանքը չմերժի, մեզ ընդունի։ Ինչի՞։ Եվ գիտենք, բա մենք գիտենք, դրա համար էլ եկել ենք, որ այսօր ստե։ Չէ, մեզի հատուկ օրեր պետք չի, մենք վաղուց, Ազիզ ջան, մենք մի քանի անգամ փորձեր ենք, չերես Լիպարիկ նախագահի օգնական իրա հետ պայմանավորություն ձեռք բերենք, որ հանդիպենք մինչ այսօրը, բայց չգիտես խի այդ մեր դիմումը հա մնացել է անպատասխան, ուստի մեր պահանջը արդեն դարել է նենց, որ այսօր շատ հարմար օր է բոլորիս համար, մենք էլ ծնողներով արդեն կանգնած հավաքված ենք, ստեղ ենք։ Դրա համար կարծում եմ մինչև Վենսի գալը դեռ հələ ժամանակ ունենք, դեռ հələ 5:30 նոր Վենսը պիտի հանդիպի վարչապետին, ընդես մինչև պրծնի, մինչև գաստե, դա ելավ ժամը 7:30, այդ արանքում ոնց էլ չլինի, չլինի, ինչպես ընդունելությունը անհետ կորածների հարցով է։ Որպես հեռախոսով չխոսած, ասա մարդ չկա, որ իշտի տենամ։ Հեսա զեկույց։ Դա դուրք բաղին դա մնաց։ Իրենց ղեկավարի նման Facebook-ի դեմը սրտիկ մրտիկ են անում արա սա որը։ Մեր հեռախոսով հարց են լուծում, ընդունում են, թե չեն ընդունում։ Ասա, իջեք դե մարդավարի խոսացեք, Հիմա որ չընդունեց, հեսա դռան դեմն ենք էլ կայնելու։ Հեսա մեկը Վենսը գալուց ոնց էլ լինի, լինելու է վառոտների մոտ դիմավոր։